Բարի երեկո, սիրելի հեռուստադիտող, Արարատի եթերում բարև ես եմ հաղորդաշարն եմ, միացեք մեր զրույցին։ Շարունակում ենք որոնել, փնտրել, գտնել անհատների, ովքեր կարող են և ձեզ և մեզ հետաքրքիր լինել, և այսօր մեր ուշադրության կենտրոնում է հայտնվել բոլորիս կողմից շատ սիրված դերասանուհի Ջուլիետա Ստեփանյանը։ Միացեք մեր զրույցին։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար և ժամանակը մեզ հետ կիսելու։ Բարի երեկո, ես էլ եմ շնորհակալ։ Եթե դեմ չեք, սկսենք մանկությունից և փորձենք հասկանալ ձեր հարցազրույցներին հետևելով, թե մամուլի միջոցով, թե հեռուստատեսության միջոցով, ամեն անգամ զուգահեռ անցկացնում Մուրավյովայի կարնավալ ֆիլմի հետ, ինչպես են նա փորձում իր երազանքը իրականություն դարձնել, ուզում եմ հասկանալ ձեզ համար, Գյումրից Երևան, ինքնուրույն որոշում, առանց որևէ մեկի օգնության, առանց որևէ մեկի նույնիսկ մտովի օգնության, այսինքն աջակցության, որ բռնածդ գիծը ճիշտ է և լավ արդյունք ես հասնելու, մերժում, հիասթափություն, որովհետև Թատեր աշխարհը թեպետ գրեթե բոլոր քննությունները բարձր էիք ստացել բացի պատմությունից, բայց ամեն դեպքում հիասթափության առիթ են ստեղծում, չի եղել նույնիսկ քաղաքների բնավորության առումով, որ մի տեղ կա ջերմություն, մի տեղ օտարություն։ Ինչ հետաքրքիր է, բայց որ այդ կան բանը դուք գիտեք, այսինքն չեմ էլ կարծում, որ չեք իմանա, որտեղ բոլոր հաղորդումներին համարյա հարցեր են տվել։ Ես այն տարբերությամբ, որ հիմա մեծ եմ, այն ժամանակ փոքր եմ եղել, ամբողջ կյանքս ապրել եմ բնազդով, հետաքրքիր բան է, ինձ վրա չի ազդել քաղաքի ոչ մի տարբերություն, լեզվի ոչ մի բարիեր, որովհետև դա ես փորձել եմ նաև Լեհաստանում, այդ վախը, անհանգստությունը չգիտեմ ինչու, որտեղից հակարից, բայց չեմ ունեցել այդ անհանգստությունը, չեմ զգացել, որ կարելի է վախենալ, ինչ-որ բանի համար տխրել, ինչ-որ բանից հիասթափվել, ու մինչև այսօր զարմանում եմ, ինչու չունեմ այդ հատկությունները։ Սրանք մասնագիտությանը վերաբերող են, թե առհասարակ իբրև տեսակ, բնազդին վստահող տեսակ է։ Իբրև արարած, իբրև էակ, իբրև կին, չեմ ունեցել, չունեմ ու կարծում եմ չեմ ունենալու։ Որպես դերասանուհի մասնագիտական չէ, որպես մասնագիտություն իմ վախը կա իմ մասնագիտության մեջ, ինչու ամեն պրեմիերայից առաջ ես օրինակ երևի շատ դերասաններ սարսափելի վախ եմ ապրում, մոռանում եմ բոլոր բառերը, մոռանում եմ որտեղից ուր պիտի գնայի, ինչի համար եմ ես ստեղ, ուզում եմ թողնեմ ու փախչեմ։ Պրեմիերայի օրերը ես ահավոր հիվանդագին եմ տանում, բայց իմ կյանքը, իմ նպատակը, իմ երանդը, իմ ուրախությունը, իմ ծգտումը, իմ սերը, դա բեմնա, այդ շատ-շատ փորձելուց հետո եմ ասում, թե պետ մինչև այսօր եմ վախենում, մտնում եմ, թե չէ, ես զգում եմ ինձ ծուկը ջրում, իմ ճիշտ ապրելակերպն է, բեմը։ Կարողացել եք ձերի իրական տեղը գտնել։ Էլի բնազդաբար, որտև ես շատ, ինչպես մի քիչ առաջ մենք զրույցից հիշեցինք, որ շատ-շատ բաներ եմ փորձել, և պար եմ փորձել, և սպորտ եմ փորձել, և երկ եմ փորձել, և ծերագործ եմ փորձել, և դաշնամուր եմ փորձել, ամեն ինչ փորձել եմ, ցկտումս ամեն տեղ եղել է, բայց իմ ճիշտը դա է եղել երևի, Աստված Պապիկը դա է ինչ նորել, ես նորից եթե ծնվեի, ես նորից դառնալու է դերասանուհի։ Ինձ թվում է և ձեր որոշումն է շատ ճիշտ եղել և Աստված Պապիկի նախատեսումը ձեզ համար շատ ճիշտ է եղել, որովհետև դրանից երջանկությունը բերգրանք է ապրում հանդիսականը, ամեն անգամ ձեզ բեմում տեսնելիս, հեռուստաէկրաններից տեսնելիս։ Ես կուզեմ հասկանալ դերակերտումի համար այդքան երկար ճանապար անցնելով, տարբեր քաղաքակրթություններում նույնիսկ ներկայանալով, Լեհաստանի մասին է խոսքը գնում, արմատապես ծանոթանալով նոր դպրոցների, նոր սկզբունքների, նոր գործիքների,
ձեր խոսքում նշեցիք վնասդի մասին, դերակերտումի ժամանակ, այդ դասական դպրոցից, դասական պատկերացումից հրաժարվելու և վնասդին տրվելու հավանականությանը եկել եք, այսինքն շատ կարևոր է, չէ, որպեսզի բոլոր վարժությունները լինեն հասանելի, բոլոր հղումները լինեն տիրապետելի, բայց ամեն դեպքում իրական ազնվագույն կերպարը ստանալու համար։ Բայց ես ես ասեմ, ռուսերեն ստացում եմ խոսքը, ինչպես է, ադապտացվել, հարմարվել։ Հարմարվել։ Ես շատ արագ եմ հարմարվում ամենտեղ։ Ես սիրում եմ իմ բնակարանը շատ, բայց եթե պետք լինի վաղը ես ուրիշ բնակարան տեղափոխվեմ ու ապրեմ, ես նորից անմիջապես հարմարվում եմ, որ դա իմնա։ Նույնիսկ լեզուների հարցում այդպես, նույնիսկ մարդկային առումով կուլտուրայի հարցում այդպես, տեսեք, շատ զարմանալի բանը, օտար երկիր գնացել եմ, ոչ լեզուն գիտեմ, ոչ մի բան գիտեմ, այդպես ստացվեց, այդպես գնացինք, մի տարի չանցած մեր մասին հաղորդում գրվեց ընդեղ դերասանների կյանքը Լեհաստանում, օտար դերասանների կյանքը Լեհաստանում, ամբողջ մի էջ գրվեց, ու անմիջապես թատրոնից հետաքրքրվեցին, եկան մեզ հետ հարցազրույց, թե շատ ուրախ են, շատ ուրախ են մարդիկ այնտեղ, մի խոսքով մեզ հրավիրեցին թատրոն, հարցազրույց արարեցին կիսառուսերենով, ինչ հասկացել էի տարում սովորել էի կիսալեհերենով, պատասխանում էի, իրանք շատ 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 ուրախանում էին իմ խոսելուց, շատ էին ուրախանում։ Հիմա ես մի բան ասեմ, մի սիրուն չի ստացվի, բայց իրենց ասած ուղղակի ռեժիսորը, քանի որ կարդացած կերտ մարդ էր, ասեց, ինչ հետաքրքիր մարդ եք, ոնց որ Ֆայինա Ռայևսկայան լինեք, ես մի այնպիսի բանն ապրեցի, հպարտություն չեմ սիրում ասել, բայց երջանկություն ապրեցի, որ ինչ-որ բան տեսան իմ մեջ, վայ ասեցի, շատ շոյված եմ, ասեց, ես ձեզ կծում եմ ուսուցչուհի, լեհ ուսուցչուհի, լեզվի վրա մի քիչ աշխատեք և կմնակ մեր թատրոնում, մենք շատ ենք ուզում, դուք լինեք, մենք ձեզ հավանեցինք։ Հետաքրքիր բան էր, լեզուն սովորել է, ես այդ ամեն ինչը ընդունում էի շատ բնական, չէի ասում, վայ ամոթա, վայ ես ինչ կապ ունեմ լեհերի հետ, ինչ թատրոն, ինչ եկել եմ դժվարությամբ Հայաստանից, Ղարաբաղից էինք դուրս եկել, ես Ղարաբաղում էի ապրում ընտանիքովս, այդ պատերազմական շրջանին 93 թվին, ու ասի, ինչ կապ ունի, հազիվ ենք մենք տնավորվել բան։ Մի խոսքով, բացարձակ ոչ մի անհանգստություն, ես շատ լավ ընդունեցի, որ այո ինչ չէ, կսովորեմ, նստեցինք մի վեց ամիս, մենակ ասեց, խնդրում եմ ակցենտը չփոխես, թող ակցենտ լինի, ակցենտ, և ինչ քտիցակ ունեցող ռեժիսոր էր, այդ ակցենտի վրա պաստորեն ահավոր հանդիսատես էր գալիս, և միակ օտար մարդը ես էի թատրոնում, և ոնց էին ընդունում, շատ շատ լավ էին ընդունում, որպես դերասանուհի քան մեզ մոտ, ասեմ անկեղծ, բայց խոսքը նրան էր վերաբերվում, թե ես ինչպես կարողացա ընդուններ կամ չընդունել, չէ, օտար… Ոչ թե օտար, այն, որ ադապտացվել եք, դա ձեր տեսակին բնորոշ է, դուք այնքան եք սիրում ձեր մասնագիտությունը և այնքան եք… Ես մենակ մասնագիտության մասին չեմ խոսում, մարդկանց մասին էլ եմ խոսում, իրականության տարբերություն, շատ շուտ հարմարվում եմ բոլոր տեսակի օտար թե տեղացի մարդկանց հետ։ Ես մասնագիտական դպրոցի մասին էի ավելի խոսում, այո, պետք է գալիս է մի պահ, որպեսի լիարժեք դերակատարումով կարողանաս ներկայանալ, որպես արտիստ լինես ինքնաբավ և լիարժեք, անհրաժեշտություն կա արդյոք այդ դասական դպրոցից հրաժարվելու, տիրապետելու, հիշելու, որ կա այդ այբուբենը, կա այդ մոտեցումը, կան հնարքներ, որոնք պիտի իմանաս, բայց դրանցից նաև պիտի ձերբազատվես, որպեսի կարողանաս ստեղծագործել։ Դե թատրոն ասաց այդքան էլ տարբեր չի, շատ տարբերություն կա, տարբեր բաներ շատ կան, բայց հիմքը թատրոնի նույնն է, այսինքն այդ ինստիտուտը նույնն է, պարզապես կուլտուրայի տարբերություն կա, վարվեցողության, աշխատանքի տարբերություն կա, ես բազմիցս երևի թույլ տամ կրկնվել, որ
հանկարծ քեզանից, եթե դու նվիրյալն ես տվյալ արվեստի, ուրեմն դու ընդունում ես ամեն տեսակի օրենքները։ Եվ ինձ դուր եկավ այնտեղ աշխատանքի ձևը, որ այդ աշխատանքի ձևը տանում է քեզ նրան, որ դու կարողանաս ստացածդ կերպարը չկնորեն զգաս։ Ինչու՞։ Պարապելը, աշխատելը, աշխատաձևը, աշխատելաձևը դերասանի վարպետության իրենց մոտ շատ հետաքրքիր է դրված։ Մեզ մոտ ինչ-որ ժամանակ փորձեցին, բայց շատ ենք մենք մեզ գովում, բայց մենք ալարկոտ ենք, մենք չենք սիրում ենթարկվել օրենքների, մենք չենք սիրում խրվել մասնագիտության, մենք իրար չենք սիրում, բայց դրսում ասում են, որ մենք իրար շատ ենք սիրում։ Ուրեմն առավոտյան 9-ին այնտեղ սկսվում է պարտադիր թատրոններում իմ միջայլոց, սկսվում է բարի դաս, վարժությունների դաս, ամեն տեսակի պլաստիկայի հետ կապված դասեր են, ժամը 10-ից սկսվում է խոր, երգ, ձայնի մշակում, ժամը 11-ին այդպես դու կազմակերպված մտնում ես փորձի։ Արդեն բոլոր մկանները տակացած, օրգանիզմը պատրաստ։ Թե երակները, թե մկանները, թե այրունը, թե դեմքը, թե առույգությունը, ամեն ինչ արդեն կազմակերպված վիճակով մտնում ես փորձի, ոնց որ դու հիմա առավոտները ամեն առավոտ վարժությունն անես, վազես ու գնաս գործի, ինչքան առույգ կլնես, ինչքան պատրաստական կլնես, բայց ինչ որ աչքերիս տրորելով ես մի կերպ վեր կենամ, հակնվեմ ու ինձ գցեմ գործի, նույնը չի, դու բացարձակ պատրաստ ես մտնում փորձի, ինչ դերել որ խաղաս, դու պատրաստ ես ընկալելու եւ հասկանալու, եւ մարմնի պլաստիկայով, եւ կոկորտի ձայնի ամրությամբ, եւ ուղեղով թարմ, ամեն տեսակով դու պատրաստ ես, դա ընկալում ես որպես քո աշխատանքի հաջողության կեսը։ Իսկ որքանով համագործակցությունների մեջ հաշվի առնվում ունկնդիրը, հանդիսականը այնտեղ եւ այստեղ։ Տեսեք, մենք շատ հաճախ այստեղ տեսնում ենք ներկայացումներ, որոնք կարող են պարզապես այսօրվա հանդիսականի քմահաճույքները բավարարելու միջոց լինեն, ինչի շնորհիվ կարող ես ուշադրությունը սևեռել դեպի թատրոն եւ հետո ներկայացնել մեկ կամ երկու լուրջ աշխատանք։ Այնտեղ նման օրինակ մոտեցում ձեզ համար նկատելի եղել է եւ արդյոք ժամանակակից դրամատուրգիան խաղարկվում է այնքան, որքան դասականները։ Ես հիմա մի քիչ հեռացել եմ, այսինքն արդեն 18 տարիա վերադարձել եմ, ներողություն, 16 տարիա վերադարձել եմ Լիաստանից, բայց մեր ժամանակ այսպես էր գնում ներկայացումները։ Նախ այդպիսի բան գոյություն չունի, որ հանդիսատեսի քմաճույքի համար, այսինքն այժան հռռոցի համար ինչ-որ պեմադրություն անեն, այդպիսի բան չկա, թեպետ մեզ մոտ էլ հիմա չկա, առանձին ինչ-որ ներկայացումներ են լինում, այնտեղ ներկայացումը ապրում է մի տարի, ամենաարտակարգ ներկայացումն էլ ապրում է մի տարի, դրա համար նրանք ժամանակ չունեն ցանցարբաներ բեմադրեն, որպեսզի ծիծաղեցին ժողովրդին, որ հələ մի տարի էլ խաղան, նրանք յուվելերն է աշխատում, ոսկերի չի աշխատանք գնում նրանց փորձերում, դա բոլոր դերասանների մոտ մի հատ ավելորդ շարժում, ավելորդ հնչյուն, ավելորդ բարդրանք շատ կազմակերպված են։ Ես նույնիսկ կատակի համար ասում էի, գրակն եմ ընկել ձեր կուլտուրայի ձեռքը, նրանց ամեն մի շարժումն է պարապած։ Ուզես չուզես փորձում ես համապատասխանել։ Ես չէի էլ փորձում, ես անմիջապես այդպես դարձա, այստեղ ուրիշ դարձա, այնտեղ ուրիշ դարձա, թարմարվելը վատ խոսք է, բայց ընկալում եմ շուտ։ Տեղավորվում եք միջավայրի պատկերացումին։ Ընկալում եմ, որ սա այսպես է պետք։ Ես չեմ կարող գնա ասեմ ու ձերքս թափահարեմ։ Այստեղ կարող ես անել դա։ Մեր տեմպերամենտը, մեր մի քիչ ուրիշ է, հա։ Իսկ այնտեղ ինքը կարող է հանգիստ ասի գնա։ Առանց որևէ բանի։ Դե դա արդեն քո մեջ էլ պիտի լինի, որ շուտ ընկալես, շուտ զգաս ու ընդունես դա, եթե ոչ դուրս կմնաս։ Իսկ ես շատ հարմարվեցի, շատ լավ զգացի ինձ իրենց հետ, բայց շատ կարոտում էի իհարկե Հայաստանին, լավ, թեման փոխվեց։ Հիմա ես ուզում եմ ասեմ, այժան ծիծաղ գոյություն չունի, գոյություն ունի անշնորհ դերասան, և գոյություն ունի անշնորհ բեմադրիչ։
Եթե բեմադրիչը հասկանում է, որ դա էժան ծիծաղը կորզում ու բեմադրում է, անմիջապես պետք է փակել ուղակի։ Թողներեն ինձ բոլոր լսողները, ովքեր որ հանկարծ այդպես կմտածեն իրենց մասին, դա իրենց պրոբլեմն է, բայց էժան ծիծաղ կորցելու համար ինչ որ աննորմալ բաներ անել կամ չգիտեմ ինչ շատ անալի տեքստեր ասելու իրենք իրենց ասում են ու քրկջում են, ես համարում եմ դա ինքնագործի ցածր մակարդակ, չեմ ընդունում, չեմ էլ ուզում նայել, դիտել, այդպիսի բաներ չեմ դիտել։ Ինչ վերաբերվում է բեմադրություններում, ես չեմ կարծում, որ այդպիսի բանը լինի, հատկապես պետական թատրոններում, օրինակ ինչու եք ասում, Միակուլպայում ես խաղում եմ հիմա, Միակուլպան շատ հումորով ներկայացում է, ինչպես դուք գիտեք, Արթուր Սահակյանի բեմադրած բոլոր գործերը, բարձր մակարդակի, գերազանցում է, բարձր մակարդակի, բոլորն էլ կարող է ուշագնաց ծիծաղեն, բայց այնտեղ իսկապես ծիծաղեցնելու չի, բնականության վիճակն է ծիծաղելի, իրա վիճակը, այնտեղ ավելի շատ կթոց կա, ավելի շատ ծակոց կա ծիծաղի միջոցով, դա ուրիշ բան է, հեգնանք է, բայց կան եղել են, տեսել եմ, ներկայացումներ հրավիրել են, նայել եմ, չկարելի այդպես բան անել, էլի, չես գնում, ասում են, հա, միտա, գնում ես, ախր բանի պետք չի, իսկ պետական թատրոններում չեմ կարծում, որ այդպիսի բան գոյություն են, հիմա ծիծաղելու համար որևէ ռեժիսոր թույլ տա, որ դերասանը բեմում անշնորհ բաներ անի, որ իբրև թե ծիծաղացնի, չեմ կարծում, որ կա։ Կա, բայց գուցե այդքան շատ չէ։ Գուցե եւ այդքան չեմ տեսել ես։ Համամիտ եմ ձեզ հետ։ Ես կուզեմ հասկանալ նաև որքանով, քանի որ նշեցիք, ընդամենը 1 տարի են այնտեղ ապրում ներկայացումները, չէ՞, 1 տարվա ընթացքում։ Այո, վերջի օրը տարին լրանում է, Զիլոնիա կոչվում կանաչ ներկայացում, Զիլոնի սպեկտակլ, այսինքն այդ նույն ներկայացումը, որը շատ լուրջ, ընդդեմ գնում է Չեխովի երեք քույրը, կամ չգիտեմ, Լեդի Մեբանը, Մագբետ ներկայացումը Շեքսպիրի, նրանք դա սարքում են ծաղրուծանակ, ոչ մի դերակատար չի իմանում իր պարտնյորը ինչա պատրաստել այդ օրը իր կերպարի հետ, ինչա սարքել, ամեն մեկը էքսպերիմենտ են անում, ընդդեմ խաղում ենք երեք քույր, երեք քույրն էլ, դե գիտեք, գործը ինչ դասակարգ գործա, բայց այնպիսի ձևով են դուրս գալիս, այնպիսի բարեր են ասում, այնպիսի իրանք ամեկը իրանց միզանսցենան դրած, ոչ մեկը մեկից տեղեկություն չունի, թե Զիլոնի ներկայացմանը ով ինչա խաղալու։ Եվ դա դառնում է մի հատ ֆերվերք, եւ միշտ այդ օրերին բոլորովին տոմս չի ճարվում, Զիլոնի ներկայացման համար կարող են 6 ամիս առաջ տոմս գնել, որ տարի, մի տարի հետո նայեն, կամ 6 ամիս հետո նայեն, և այդպես դուրս է գալիս ռեպերտուարից, մի տարի, ամենալավ ներկայացումներ լինի մի տարի։ Այս դեպքում, եթե մենք համատենք մեր թատրոնների հետ, մենք ունենք ներկայացումներ, որոնք բեմադրվել են 30 տարի առաջ, և այսօր վերականգնվում են նույն մոտեցումով, հետ նման է փտախ հիվանդության։ Բայց մենք ունենք ռեժիսորների պակաս, այսինքն մեր ռեժիսորական դպրոցն է թույլ, թե պարզապես կարծրատիպային մոտեցում ունենք և իբրև թե փորձում ենք ավանդույթները պահպանել։ Դե հին են մնում էլի, հին են մնում։ Սոնա ջան, ես ինչպես բացատրեմ, ռեժիսորական գործով ես այդքան բան չեմ, գուցե չեմ հասկանում, բայց մի բան եմ հասկանում, ռեժիսորն էլ պետք է աճի, մենակ այն չի, որ դերասանը, ռեժիսորը ինքը պետք է աճի, որ դերասանին էլ ջարդելով մեծացնի, ամեն կերպարը տարբեր բան, չի կարելի անընդհատ կարծրացած նույն բեմադրությունները նույն շավիղով, նույն գծով անում ես, դերասանը նույն մակարդակին մնում է, եթե ես ես պլանկայի եմ, ես պլանկայով էլ գնում եմ առաջ, այդպես չի լինում, չի լինում, դերասանը պետք է լինի ճկուն, կոտրվող, հանձնվող, նվիրվող, ոնց ասեմ, ռեժիսորը պետք է այնպեսի մարդը լինի, որ դու իրան լրիվ հավատաս ու կոտրվես, օրինակ ես Լեդի Մագբետ ներկայացումը, մոնո ներկայացում ունեցա, 60 րոպե խաղում էի, Արթուր Սահակյանն էր բեմադրել, ես առաջին անգամ հասկացա, թե ես ինչքան բաների եմ ընդունակ, որը չգիտեի, որովհետև խաղում եմ պետական թատրոններում շատ նորմալ լավ դերեր, լավ ռեժիսորների հետ, բայց միշտ այդ կեցվածքը նույն բանը, ջարդող չի եղել, հասկանում եք, ես մի վարկյանում 10 ձևի կոտրվում էի, թռնում էի, իջնում էի, ես ինչ էի անում, ինչ ասեմ, ջարդեց մոնո ներկայացումը, ջարդեց Լեդի Մագբեթը, թե ջարդեց Արթուր Սահակյանը, Արթուր Սահակյանը ջարդեց, այ որպես
ժամանակակից ռեժիսոր, շատ ֆանտազիան ուժը աշխատող եւ շատ տարբերվող է ինքը։ Խիստ եվրոպական համակարգով աշխատող է ինքը։ Մենք էլ ունենք լավ ռեժիսորներ, չի որ բոլորը պետք է լինեն, չգիտեմ, եվրոպական ստիլի, նույն ձեռագրի մարդիկ, այո, մեկը դասական լավ ռեժիսոր է, մեկը կոմեդիայի համար, բայց վախ կա, չեմ կարողանում, գիտեք, հասկանամ, վախ կա ցկտում ունենալու ավելի նորովի ինչ-որ գործեր անելու, ավելի բացել դերասաններին, տեր կանգնել, թիգուն կանգնել, ռեժիսոր պետք լինի, որ ասես դերասաններ կան, որոնց կարելի, ասում են, մեր առաջվա դերասանները գնացին, այլևս փոխարինողներ չկան, շատ հաճախ կրկնվում է այդ ջարդված նախադասությունը։ Ես դա չեմ ընդունում, բացարձակ չեմ ընդունում, վիրավորական եմ համարում, վիրավորական եմ համարում նաև իրենց համար, հենց ռեժիսորների համար, որ ասում են, էլ են դերասանները չկան, այդպիսի բան, այդպիսի արտահայտություն չի կարելի անել, բացառվում է, այդպիսի բան չկա, շատ լավ դերասաններ կան, բայց չունեն այն ռեժիսորները, որոնք կարող են իրենց թիգունքը լինել։ Այսինքն, այս դերասանը, այն դերասանը, այս դերասանը, մի քիչ էլ հետ աշխատեք, տվեք համապատասխան կերպարներ, տվեք լավ ներկայացումներ, աճացրեք, էլի նույն սյուները աճում են, հոգյանքը չավարտվես դրանով, այնպես որ կյանքը չի ավարտվում, այդպես էլ թատերական կյանքը չի ավարտվում։ Առավել ևս, որ այսօր աշխարհն ավելի բաց է եւ բաց է, ազատ է, տիրապետելու հնարավորություններն ավելի մեծ։ Բրավո։ Իսկ ես կուզեմ հասկանալ ռեժիսորների թերացումը ակնհայտ է, դա եթե մի փոքր թատեր, ոչ թե թերացումը քիչ են, լավերը քիչ են, լավերը քիչ են, չկան։ Իսկ դրամատուրգիան ձեզ ավելի հարմարավետ է խաղալ դասականներին, որովհետև կա հստակ պատկերացում, կա նյութ, որը մարսելի է, որը մտածելու տեղիք է տալիս եւ տալիս է հնարավորություն նորի բացահայտման։ Ժամանակակից դրամատուրգիան տալիս է արդյոք հնարավորություն գոնե դրամաբանական գծի պահպանումի։ Դուք դիտակատի ունեք ժամանակակից ինչ դրամատուրգիա, այսինքն հայ թատերական, այո։ Մենք ժամանակակից դրամատուրգիա ունենք։ Ես կարծում եմ Միաթ Խանջյանը, որի գործերը պեմադրումա հատկապես Պարոնյանի թատրոնին եւ շնորհքով դրամատուրգի բան չունեմ ասելու, պեմադրում են նաեւ Սունդուկյանը, որբերը, որտեղ ես խաղում եմ, բանը, կա Կարինե Խոդիկյան, Անահիտ Աղասարյան, որոնք քիչ են գրում։ Հասկանում եք, ուրիշ դրամատուրգիա չկա։ Բայց այդ քչի մեջ տրվում է ինչ-որ հնարավորություն դերասանին կերտվելու, նորովի պատկերացնելու մեր ժամանակը։ Ես կասեմ, ոչ, թող իրենք ասեն, կա։ Ես կարծում եմ նաև մրցակցության պակասն է, եթե լինի որոշակի մրցակցություն, եթե լինեն ձգտումներ, միանշանակ որակապես փոփոխություններ կլինեն։ Անպայման, անպայման։ Ես սիրում եմ դասական ներկայացումներ խաղալ, շատ եմ սիրում դրամատիկ կերպարներ, չգիտեմ ինչու ինձ հանել են, որ ես լավ հումորով ներկայացումը, հումորը շատ սիրում եմ եւ շատ դժվար է հումորային ներկայացումներ խաղալ, ամենաբարդն է, որովհետեւ ծիծաղեցնելը ցանցառություն անելը չի։ Ծիծաղեցնելը դա բնական վիճակ է, շատ դժվար է, բայց ես սիրում եմ դրամատիկ կերպարներ, որ խաղում եմ բոլոր դեպքերում Արտասամայան հեղինակներից։ Իս դրամատիկ կերպարներ սիրում եմ։ Միակ աշնան արևն եմ ես խաղացել Հրանտ Մաթևոսյանի, որը ցավում եմ այսօր մեզ հետ չի, այ հեղինակ։ Դե սովորաբար ասում են, որ իրենից հետո կարծես թե կանգ է առել։ Այո, ցավալի է, բայց փաստ է։ Ես կուզեմ հասկանալ, որքանով է ձեզ հարմարավետ աշխատել ձեր ամուսնու հետ մեկ հարթակում։ Դա չի ընկճում արդյոք ձեզ, թե երբ դուք բեմում եք, դուք մոռանում եք նրա մասին, որ դուք կին եք, այլ միայն ունեք պատկերացում նրա, որ դուք դերասան եք եւ եկել եք այս պահին ծառայելու բեմին եւ ունկնդրին հանդիսականին։ Ես շատ ցավում եմ, որ ամուսինս արդեն 4 տարին է չի խաղում բեմում, ինչ-ինչ պատճառներով գտնում է արդ երկրում, բայց նա երբեք ինձ չի խանգարել, բացի նրանից, որ միշտ օգնել է։ Ես ունեմ թամբալ
պահեր, որի համար ինքը միշտ ինձ նկատողություն էր անում, ասում էր շնորհքը մենակ քիչ է, պետք է աշխատասիրություն ունենալ, պետք է աշխատել, ինքը շատ աշխատասեր է, և ես միշտ հաճույք եմ ստացել նրա հետ խաղալուց, միշտ զուգ ինգերս է եղել, ի միջալույց, հատկապես երիտասարդ տարիներում, և ես չեմ կարող չգովել նրան մի պարզ պատճառով, որ նա և ֆանատիկ է թատրոնն է, և սիրում է, և շատ աշխատասեր է, և շատ օգնող է, և շատ խելացի է, շատ հարցերում, եթե ես իրեն չլսեի, շատ կտուժեի, և նա ինձ ավելի շատ օգնել է, ու ես ավելի շատ վնասել եմ, այսօր, որ նա հիմա այստեղ չի, իմ կողքին չի թատրոնում, էլի իմ տված վնասն է, որովհետև պետք էր, որ գնար, մենք թորնիկներ ունենք, որոնք սովորում են, որոնք չէ, մեկը բուհում, մենք ենք պահում, և բնականաբար հնարավոր չէր ֆինանսական հարցերում, հետաքրքիր է, ձեր օգնական տեսակը արտահայտված է ձեր գրեթե բոլոր ներկայացումներում, ամեն դեպքում այն ինչ ես հանդիպել եմ, թե Պարոնյան թատրոնում, թե Սունդուկյան թատրոնում, ինչի հնարավորությունն ունեցել եմ, այդ օգնական տեսակը արտահայտված երևացել է, դուք լավ զուգընկերոջ զգացողություն ունեցող արտիստ եք, ըստ ձեզ մեր դպրոցը, մեր ինստիտուտը, Կինո և թատրոնի պետական ինստիտուտը, մեր թատերական միջավայրը, տալիս է արդյոք հնարավորություն զուգընկերոջ զգացումի, պատրաստ են արդյոք հատկապես նոր սերնդի ներկայացուցիչները, որովհետև իրենց աշխարհընկալումը պիտի որ ավելի բաց լինի, իրենց համար հնարավորությունները պիտի որ ավելի հասանելի լինեն, գնում ենք արդյոք մենք աշխատանքի ծառայությանը և ոչ անհատի ուրճացմանը, ներկայացմանը… Ես իհարկե հիմա չգիտեմ թատերական բուհերում ինչ է կատարվում, կապված չեմ, որտև ժամանակ էլ չունեմ, բացարձակ, իմ կոլեգաների մեծ մասն են դասավանդում, ես կարող եմ ասել, որ երիտասարդները թատրոն, որ գալիս են, ընդունվում են, իրենց աշխատաձևից եմ հասկանում, որ կարծես թե բացակայում է այդպանը, օրինակ ես երբ որ պեմ եմ մտնում, բացարձակ մոռանում եմ, որ ես ընտանիք ունեմ, որ ես ամուսին երեխաներ, թորնիկներ ունեմ, բացարձակ ազնիվ խոսք եմ ասում, մի անգամից թռնում եմ ուղեղից ու ամբողջովին տարվում եմ բեմով, տարվում եմ այդ կենցաղը, որը կա, այդ պահին բեմում, դա իմն է, ուրիշ բան չունեմ ես, նույնը ինձ տանն են ասում և նույնիսկ հարևաններս, բարեկամներս, որ տանը հետ չենք հավատում, որ դու դերասանուհի ես, տարբերությունը շատ ռիսկ է ինձ մոտ, տանակին եմ, թատրոնում դերասանուհի եմ, ոչ մեկը չպետք է կպնից, ես կուզենայի, որ մեր դերասանների մեջ, երիտասարդ դերասանների մեջ, այդա մտներ, երբ որ կերպար ես խաղում դու, ինչ-որ մի ներկայացման մեջ ես, դա քո ընտանիքն է, արդեն ընտանիքն է, ինչ դեր ուզում է խաղաս, թագուի ես խաղում, բումժ ես խաղում, կին ես խաղում, տղամարդ ես խաղում, ես չգիտեմ, բանդիտ ես խաղում, ես չգիտեմ էլ ինչ, ինչ կերպար էլ, որ խաղում ես, քո շրջապատի մարդիկ, կոլեգաներդ, պետի լինեն այդ ընտանիքի, այդ դրության տերերը, և այլևս վերջացավ դերասան կոչումը բեմի վրա, պետի ունենաս ուժեղ պարտնյոր, անպայման, պիտի զգաս, որ դա այդ միջավայրը կո բնական վիճակն է, ես չգիտեմ, հիմա դա ասեմ տալիս, ինչ եմ անում, ինչ-որ ռախմախ բաներ եմ ասում, ես ուզում եմ, որ երիտասարդ դերասանները այնքան նվիրվեն իրենց աշխատանքին, որ մենակ իրենք իրենց չտեսնեն այդ աշխատանքի մեջ, անպայման ունենան իրենց կողքի ընկերոջը, հավասարազոր, չմտացեն, ես լավ լինեմ ինքը, բայ ներողություն, ես լավ լինեմ ինքը ինչ ուզումա լինի, այդ հասկացողությունը եթե կա, եթե կա այն հասկացողությունը, որ վայ շուտ անեմ խաղան, որ վազեմ տուն, վայ ոնց անեմ, որ հլնայի կլուղթալուցն առաջինը տվեց, ես հետ մնացի, այդ տականք եմ կոչում այդ բարերը, եթե տականք բաները
չլինի նրանց մեջ։ Կլինի լավ ներկայացում, լավ թատրոն, լավ բեմադրություն, ես չգիտեմ էլ ինչ։ Դա այդ ամեն ինչը գալիս է իհարկե սովորելու ընթացքից, դա պիտի այդ չգիտեմ ինչա կոչվում այդ առարկան։ Վարպետություն է կոչվում, բեմական խոսք է կոչվում, էթիկա է կոչվում, չգիտեմ ինչա կոչվում, բայց հիմքը պիտի դուրս գա այնտեղից։ Համամիտ եմ, այնքան կարևոր երևույթների մասին խոսեցիք, որոնք ակներեմ են, երբեմն գուցե լավ չեմ խոսում, բայց միտքս ճիշտ է աշխատում, ես խոսել չգիտեմ, բայց ուզում եմ ասել, եթե հիմքը տրվեց դաստիարակված դերասանի վարպետության մեջ, դաստիարակություն, և պետք է դերասանը մոռանա իր եսը, եթե ինքը իր եսը դրեց մեջտեղ, իմացեք, որ ներկայացումը չի կարող լիարժեք լավ լինի։ Ամ ես լեհ իմ ընկերներին հարցնում էի, թե Մագդան ինչ լավ է խաղում։ Կամ ասում ինչ լավն ես, դու ես ինչ տաղանդավոր մարդ ես։ Ասում էր, բա իմ ընկերը, դու տեսար իմ ընկերոջ խաղը։ Ասում ասում Մագդան մեր թատրոնի հերոսուհին է, այս մեկը, այն մեկը, որին ուզում ես ցույց տուր, ասում ա, այստեղ թույլ դերասան, գոյություն չունի, եթե կա, ասեք մենք իմանանք, որտեվ դրսի աճ կա, նրանք թույլ, միջին, հասկացողություն չունեին, մեկը մեկից ուժեղ մրցակից էին, այ ես դրա կարիք ունեմ թատրոնում, երիտասարդներից բռնած մինչև մեծերը, ես դրա կարիք ունեմ, որ պարտնյորը պետի լինի ուժեղ, որ դու ծգտես նրան։ Քո որակն է, օրորի բարձրանա դրանից ավելի։ Օրորի բարձրանալ, առաջ գնալ, զգալ ճիշտը որն է, ոնց անել, որ իր այդ կողքին խաղալ, ես մինչև այսօր կան լավ դերասաններ, երիտասարդ, որ կուզենամ նրա նման խաղալ, բան եմ սովորում, ես մինչև այսօր սովորում եմ, և շատ եմ սիրում սովորել, շատ եմ սիրում կողանալ, այո պտի կող լինի դերասանը, լավ բանը պտի կողանալ, ոչ թե կրկնել, այլ գիտակցաբար կողանալ սարկերքոնը, շատ լավ բան է դա, իսկ ես մեր երիտասարդներին օրինակ կուզենամ, որ այս սենց համախումբը լինեն, իրար մեջ մտածեն, սիրեն իրար, ծգտեն իրար, օգնեն իրար ձեռք բռնեն ամուր։ Շատ կարևոր բաների մասին եք խոսում, ուղղակի չեմ կարողանում հասկանալ բաց թողումն ինչում է եղել, որ մենք չենք կարողացել ապահովել այդ պլատֆորմը, որ մենք այդ ծառայության զգացումը շատ քչերի մոտ կա, կան տաղանդավոր մարդիկ, կան նվիրյալներ, բայց քիչ են իրենք, և ընդհանուրի մեջ այդ արտահայտված եսամուլները, եսասերները փչացնում են ամբողջ պատկերացումը։ Ոչ, իսկ ասեի հակառակ, օրինակ ես զգացել եմ Բուհերում, հենց իմ կոլեգաները շատ լավ ընկերություն են անում կուրսի երեխաների հետ, շատ մտերմիկ, շատ հավասարի նման, ես դա չեմ ընդունում, ինչ հետաքրքիր բան եմ ասում, ես, որ շատ սիրում եմ երիտասարդներին ու կարող եմ իրենց հետ հավասար դառնալ ընկեր, բայց մի բաց թողում կա, դրանից է գալիս, որ շփոթում են իրենք մտերմությունը և դաստիարակությունը, ես իմ թոռների, իմ երեխեքի հետ սարսափելի մտերիմ եմ, ամեն ինչից խոսում ենք, բայց գործեր կան, պահեր կան, ժամեր կան, որոնք պետք է ենթարկվի նրանք իմ խստությանը, այսինքն իմ դաստիարակությանը, ես էսպես պետք է ասում եմ, որ չի կարելի, ոչ թե չի կարելի, բացատրում եմ ինչու, և նրանք հասկանում են, և կա ինչ-որ մի պատնեշ, այդ պատնեշը ես չեմ ստեղծել, բայց իրենք դասկում են, այդ դա բացակայում, հիմա ես ձեզ ասեմ, կոլեգաս դասավանդում է, ենթադրենք, ես չեմ ուզում անուններ տալ, որտեղ բոլորը սկսել են ընկերանալ կուրսի երեխաների հետ, շատ լավ բան է դա, երբ որ գնում ես դու էքսկուրսիա, երբ որ դու գնում ես երեկո, դասի ժամից դուրս, երեկո վարես, եթե դու դասի ժամանակ, հա, ասում ես, եկեք գնանք միասին, ենթադրենք սրճարան, սրճենք, կամ եկեք կազմակերպենք այս մի ուսանողի ծնունդը միասին անցկացնենք, կդառնամ նրանց հետ հավասար երեխա, բայց դասավանդության ժամանակ բացարձակ պետք է մոռանաս, ում հետ ինչքան ես մոտ, բացարձակ պետք է մոռանաս, թե ես քեզ հետ հիմա կատակ եմ արել մի քիչ առաջ, դա բացարձակ կապ չունի, կապ չունի, դու ուսանող ես, ես նշանակվել եմ որպես քեզ կրթող, ուրեմն կրթում եմ քեզ այնպես, ինչպես որ տալիս եմ, այդպես ընդունի, որ վաղը մյուս օրը ընկալես ու սովորեցնես դու այն մյուս երիտասարդներին, որոնք կողքին են լինելու։
Այս եզրահանգմանը դուք եկել եք։ Ռեկա պետք, ռեկ, ռեկ, եթե ռեկը տեղում չեղավ, չի, նա այդպես էլ դադար կգա թատրոն, որ միշտ գալիս են ու չգիտես ինչու կարող են ոտքով բացել դուռը։ Համամիտ եմ, բայց դուք այս եզրույթին եկել եք արևմուտքում պատկերացում ստանալով, թե սա ձեր ծագումն է, սա ձեր ընտանիքն է, սա ձեր արմատներն են, ձեր երակներն են, ձեր օրգանիզմն է։ Չէ, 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 նրանից ես կարող եմ ասել, թե ինչպես էին իրենք պատրաստվում մասնագետորեն կերպարին, բան, այդպես բաներ, չէ, չէ, դա իմն է, ես ստազգում ազգացել եմ միշտ երիտասարդ տարիներից, ես էլ եմ երիտասարդ եղել, երբեք չեմ ուզել թույլ, ես չեմ ասում, ես ուժեղ եմ, ես չեմ ուզեցել ենթադրենք այն դերասանի հետ խաղամ, որը կերպարը չի զգում, խաղում է ու չի զգում, ես ուզում էի խաղայի նրա հետ, ով ուժեղ էր, ու միշտ ինձ հիացած նայում է, ասում է, վախ, ես էլ եմ ուզում իրանուման խաղամ, այ, ես էլ պետք ոնց զգամ, ոնց անեմ, ոնց զգամ, այս ծանգությունը, այս մղումը միշտ եղել է մեջ ու կա ու կմնա, ես ուզում եմ, որ բոլոր երիտասարդները այդպես լինեն, դա չի եկել ոչ մի տեղից, դա իմ մեջ է, իմ ընտանիքում էլ այդպես, իմ շրջապատում էլ այդպես, ես բոլորի հետ կարող եմ հավասարազոր երեխա դառնալ ու կատակել, բայց պահեր կա, որ դու այդ պատնեշը պիտի զգա դիմացինդ, այդպես չի։ Ազատության ճիշտ ընկալում ունեք, որը մեզ այդքան էլ բնորոշ չի։ Այո, մենք կաղապարում ենք մեզ, բարդութավորում ենք, թվացյալ ազատ ենք ներկայանում, բայց ուտեղ ազատությունը համարում են այն, որ երիտասարդ դերասանները կամ դերասանուհին կարող է գա ոտովոտ ինքցի իմ դեմ նստի ու ծխի ու ասի, ես երեկնեց խաղացի, այ, ոչի, ինձ համար ոչինչ անա, հասկանում եք, ինձ ասեցին, վայ, ոնց ենք քեզ սիրում, միաց ծխիմ, հասկանում եք, ես էլ եմ երիտասարդ եղել, բայդ ոնց, որ ես հասկացել եմ, դա դու չես հասկանում, որ չի կարելի, ես դիտողություն չեմ անում, դա իմ պարտքը չի, որ ես խորհրդան կամ դիտողություն անեմ, դա պիտի մարդը բնականից է մի քիչ զգա, ինչքան երիտասարդը շնորհքով ապահում իրան, հատկապես շնորհքով դերասանները այդպես են լինում, իմ ասացի պես, անշնորհքներն են հատկապես այդպես պահում իրենց, իրենց եսով, իրենց սանձարձակությամբ, իբրև իրանք շատ ազատ է, որտև դերասաններ են, դերասանները ազատ մարդիկ չեն, դերասանները մտազբախ, խելացի, իհարկե շնորհքով մարդկանց մասին ախոսքս, և զուսպ տակտով մարդիկ են, այդ են դերասանները, դերասանները անզուսպ ազատ սանձարձակ մարդիկ չեն։ Պատկերացումն է պարզապես հասարակության սխալ։ Որովհետև շատ մարդիկ են այդպես պահում, իսկ շնորքով տաղանդավոր դերասան մարդը միշտ պահում է իրեն զուսպ, միշտ պահանջկոտ, միշտ դժգոհինքը իրենից, այո, ապրեք։ Վիգին Ստեփանյան, ես կուզեմ անդրադառնալ ձեր դերակերտումներին և փորձել հասկանալ, շատ բազմերանգ կերպար եք, ամեն ինչ ձեզ տրվում է բնությունից, ձայնից սկսած, ձեր դիրքորոշումի հստակությունից վերջացրած, ամեն ինչ այնքան համոզիչ է, որ յուրաքանչյուր կերպարով ներկայանալով դուք կարողանում եք գրավել հանդիսականին, ձեզ համար ամենադժվար դերակերտումը, ամենադժվար կերպարը որն է եղել, որ մերժումները շատ են եղել ներքին, որ ճանապարհի կեսից գուցեև որոշել եք, որ պիտի հրաժարվեք այս դերից, որովհետև այն չի համապատասխանում ձեր ընդհանուր պատկերացումներին կամ տրամաբանությանը, չի ենթարկվում ձեր տրամաբանությանը և չի համոզում։ Ես ասեմ սենց, ես երբ որ փորձը ձայնագրում են, որ հետո լսեն, թե ոնց են խոսում, ես միշտ չեմ սիրել իմ ձայնը, հետաքրքիր է։ Ես չեմ սիրում ինձ դիտել, հատկապես էկրաններին տանել չեմ կարողանում, բայց սիրում եմ գնալ սերիալների համար խաղալ, ուղղակի չեմ հավանում, ոչ թե դա համեստություն եմ անում, անկեղծ եմ ասում, ձայնս չեմ սիրում, ու ինձ համար դժվարությունները դրանք են, օրինակ սիրում եմ բեմում լինել, բայց մենակ ինչ ասեն լավն էիր, հենց ասում են լավն էիր, ուրեմն ես զգում եմ, որ չեք սիրում, չէ, չէ, ես դա կզգամ, մարդկանցից կզգամ, ինձ ասում են դու շատ բան ես, չէ, կոմպլեքս չունես, բայց ես ունեմ ահավոր կոմպլեքսներ, ահավոր, այդպես թվում ապոր չունեմ, շատ հարցերում չունեմ երևի, հա, ես էլ չեմ գիտակցում դա որնա, բայց բաներ կամ, որոնք
ոնց ասեմ ձեզ, այդ նույն բանն է, որ ես գնամ հիմա քույրիկիս տուն կամ եղբորս տուն ու ես սառնարանը ամաչում եմ, բացեմ, կամ ավելորդ անգամ չեմ մտնի խոհանոց, կամ որ միտեղ նստում եմ, էլ չեմ փոխի տեղը։ Ես շատ լավ հասկանում եմ, ինչի մասին է խոսքը։ Չգիտեմ ոնց բացատրեմ, որ դուք ճիշտ զգաք։ Ներքին կուլտուրայի բարձր սանդղակ ունեք։ Կարող է, կարող է դա է։ Այ նույնն էլ թատրոնում է։ Ես կարող եմ շատ կոպիտ բառով ասեմ, էշիպես աշխատեմ, բայց ինչ չասեմ, որ վայս ինչքան շատ ես աշխատում, կամ ենթադրենք ասեն, վայ ինչ սիրուն էիր, կամ ասեն, լավ է, պրիա, ոնց ասեմ, հաճելի բաներ են դրանք, բայց ուզում եմ առանձին իրանք ասեն, ինձ չի ասեն, չգիտեմ, այ դից մի բան կա, ու դժվար, ես չեմ, այդպես կերպար չկա, որ ինձ տան ու ես ասեմ, սա ինչ կերպարա, չեմ ուզում խաղամ։ Չէ, փոքր կերպար չեմ սիրում խաղալ, ճիշտ ասած այդ մի բանը, փոքր, գիտեք, չեմ տեղավորվում, անշնորք եմ ես փոքր կերպարի մեջ, չեմ տեղավորվում, չգիտեմ ինչ անեմ, մոլորվում եմ, երբ որ փչուրա լինում, աշխատանքի ոնց որ բան չլինի, ոնց որ հնարավորություն չունենաս շատ աշխատելու ու ներփակվում եմ, անշնորք եմ դառնում։ Ոչ թե նրա համար, որ մեծ կերպարներ խաղան, որ ասեմ, բայց Ջուլիան խաղաց, չէ, այլ աշխատանք աշխատանք։ Ես հասկանում եմ, դա նույն բանն է, ինչպես քանդակագործներ կան, որոնք մեծածավալ աշխատանքում են լիարժեք, քանդակագործի համար մի գտալ ու մի կիսանդրի սարքելը մեկ չի, չէ, ինձ ասում եմ, փոքր մեծ դերեր չկա, մարդ ինձ համար կա, չեմ կարում, անշնորք եմ, ազնիվ խոսք անշնորք եմ, ոչ կանգնել, ոչ կարում եմ կանգնեմ, ոչ կարում եմ շարժվեմ, չգիտեմ ինչ անեմ։ Ձեր բնության ժամանակի մեջ չեք տեղավորվում։ Հա, չեմ տեղավորվում։ Իսկ մնացած այն, ինչ որ ես խաղում եմ, շատ սիրում եմ ու շատ սիրել եմ ու ինձ համար ոչ մի դժվարություն չկա։ Իսկ դրական կամ բացասական կերպարը բացարձակ նշանակություն չունի։ Բացարձակ, հիմա ես մի ակուլպայ ու մի դեր եմ խաղում, որ շատ բացասական կեղտոտ կերպարա, կեղտոտ տիպա այսօրվա մեր օրերի համար ու ես խաղում եմ հաջույքով։ Անպայման պիտի սիրեք կերպարը, որը խաղում եք։ Սիրում եմ ես, որ կերպարներ խաղում եմ։ Այդ նույն բանն է, որ ես երեխա բերեմ ու չսիրեմ, բայց երեխա եմ ծնդաբերում, կերպար եմ ծնդաբերում, ոնց կարող է չսիրեմ։ Չէ, սիրելով եմ անում։ Սիրում եմ բոլոր տեսակի կերպարները, ինչ որ ես խաղում եմ։ Անչափ շնորհակալ եմ, շատ հետաքրքիր տեսակ եք եւ ամեն անգամ ոչ միայն ձեզ տեսնելիս, բեմում, այլ նաեւ հասարակության արձագանքը ձեր վերաբերյալ լսելիս, ձեր գործընկերների կարծիքը լսելիս, հասկանում ես, որ ես գիտեմ, որ դուք ընկճվում եք, ես կփորձեմ ավելի քիչ խոսել դրա մասին, բայց ամեն դեպքում շնորհակալ եմ ձեր ծառայության համար։ Մտելի զրույցեր շատ արտիստական եւ ընդհանուր ոլորտը եւ ձեր տեսակը ներկայացնող։ Բայց ունենք վերջնահարց դեռ։ Այո, խնդրեմ։ Ես եմ ասելով ինչ եք հասկանում։ Մարդ եմ։ Անչափ շնորհակալ եմ։ Դա Աստված, որպեսզի լինեք մարդկանցով շրջապատված, ովքեր միշտ կգնահատեն, կտեսնեն, կընկերակցեն և կփորձեն ձեր պես առանց ջանք խնայելու ծառայել ինչ-որ երևույթի զարգացման մի նպաստ։ Անչափ շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտող, շնորհակալ եմ նաև ձեզ, մաղթում եմ հաճելի երեկո և որքան հաճելի է, որ մեր միջավայրում կան մարդիկ, ովքեր չեն կորցնում արդարության, ազնվության զգացումները, կարողանում են լինելով ոլորտում, պահպանելով իրենց դիրքը, պահպանելով իրենց տեսակը, իրենց ծառայությունը մատուցելով, ճշմարտացիորեն գնահատել և փորձել ավելի զարգացնել, ավելի առողջացնել այդ միջավայրը։ Փորձենք մենք էլ աջակցել այս հարցում, ավելի ազնվորեն գնահատել և իրական արվեստի ծառայողները լինել։ Հանդիպելու ենք վաղ երեկոյան, կրկին ասելու բարև ես եմ։ Բարև ես եմ, աղուրդ։